Ինժեներական լուծումներով գազօգտագործման կանոնները չխախտելով մասնագիտությամբ ինժեներ Գևորգ Մուրադյանը ջերմափոխանակից սարք է ստեղծել, որը բարձրացնում է արդեն շահագործման մեջ գտնվող ջերուցման սարքերի օգտակար գործողության գործակիցը։ Թե ինչպես կարելի է նվազեցնել ծխատարից դուրս եկող ջերմության քանակը եւ այն ուղղել բնակարանի ջերուցմանը շատ պարզ եղանակով։ Գևորգ Մուրադյանը նախագծել, հաշվարկել, փորձարկել ու վաղուց արդեն գործարկել է։ Գևորգի ստեղծած ջերմափոխանակից սարքն արդեն 5 տարի շահագործվում է հենց իր սեփական բնակարանում։ Մասնագետը բացատրում է սարքի առավելությունը որն է։ Եթե ջերմությունն ես պետք է վերցնեմ, անպայման դրա համար պետք պիտի լինի ջերմափոխանակիչ։ Դե ջերմափոխանակիչ այն սարքն է, որը ինչ որ մի տեղից կարող է վերցնել ջերմությունը, փոխանակել մեկ այլ հեղուկի տալ, որպես այդ հեղուկը տանենք արդեն շրջանառության մեջ տնենք, տան ինչ որ միան ռադիատորի պես։ Ջերմափոխանակիչ սարքի կոնստրուկցիայի հիմնական մասը չժանգոտող պողպատն է։ Ի տարբերություն այլ տաքացուցիչների, այս 20%-ով կրճատում է գազի ծախսը, Գևորգը փորձն ունի։ Օրինակ, նախորդ տարվա ամենացուրտ ձմռան ամիսներին բավական քիչ է վճարել։ Անցյալ տարի այդ ամենացուրտ ամիսին ինքը կարծեմ 77,000 դրամ է ծախսը։ Իմ տունը, այստեղ արդեն ամենակարևորը դա, ուղիղ 200 քառակուսի է։ 200 քառակուսի մետր։ Եվ պատալոգներն է բոլորը բարձր են, էլ այսինքն եթե վերցնում ես 200 քառակուսին, մենք տակացրել ենք, թե բնական է այդ ուտելով, լողանալով եւ այլն, այդ ամեն ինչ 77,000 դրամ։ Սարքը նաեւ ստանդարտների ազգային ինստիտուտ է ներկայացվել, որտեղից ինժեներին պատասխանել են, որ այն պետք է անպայման փորձարկվի։ Նման հնարավորություն Ռուսաստանի Դաշնությունում կա։ Գևորգը բացատրել է, որ ջերմափոխանակիչը կարելի է ընդամենը 5 րոպեում փորձարկել ու կարիք չկա այն տեղափոխել այլ երկիր։ Առայժմ ջերմափոխանակիչով լուրջ հետաքրքրվողներ չեն եղել։ Սարքի հեղինակն էլ առանձնապես ցանկություն չունի այն մարքեթինգային շուկա հանել։ Իսկ այսպիսի մտահաղացումներ իրականացնելուն ամենաշատն օգնում է Գևորգի մյուս մասնագիտությունը։ Այս գողտրիկ անգյունը Գևորգի ձեռքով ստեղծած սուրճի տունն է։ Սուրճի համային ու բույրային ներդաշնակության գաղտնիքը միայն նա գիտի։ Սուրճի սարքերը կրկին ինքն է պատրաստել դեռ 2000-ական թվականներին։ Ցուցադրում է, ինչպես էսպրեսո սարքով համեղ սուրճ կարելի է ստանալ, անգամ հեղինակային սուրճի տեսակ է ստացել։ Համար 5-ը Գևորգի, այսպես ասենք, սուրճի բրենդն է։ Չի համար 5։ Նու առաջին 5 սուրճը իրապաղադրիչը 5 տարբեր երկրների խառնուրդ է, համադրությունը բավական հետաքրքիր է ստացվել։ Այս սուրճի անունը, բացի դրանից, մեշտան սուրճ է կոչվում։ Փոքրիկ սուրճի տանը վերելակ է գործում, կրկին ինժեներական հմտություններն է գործի դրել Գևորգը, վերելակով սուրճը պահեստ է տանում, անպայմանորեն արևից հեռու, որպեսզի այն չկորցնի իր արդյունավետությունը։ Կիմայ Աշատյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։